Բարև բոլորին։ Լուսինը անցնում է առյուծ նշան։ Փետրվարի 21-ին ժամը 14:41 րոպեից մինչև փետրվարի 23-ի գիշեր 24-ի լույս ժամը 02:38 րոպե։ Լուսինը առյուծում դա արևի տունն է, սիրո տունը։ Երբ Լուսինը մտնում է առյուծի նշան, զգացմունքները ստանում են պայծառություն և վառ իրավիճակ։ Մարդիկ սկսում են պարծենալ, ցույց տալ իրենց վեհությունը և առատաձեռնությունը։ Տղամարդիկ փորձում են իրենց դրսևորել ինչպես ասպետներ։ Կարող են շատ խոստումներ տալ, կլինի շատ զվարճանք և ձգտում դեպի ուրախություն, հանգստություն, ինչպես նաև կցանկանաք արժանանալ որևէ ճանաչման և պատվի։ Աշխատանք և կարիերա։ Սա ամենաբարենպաստ դիրքն է շփվող մարդկանց համար, ովքեր չեն վախենում հանդիսատեսից և ուշադրությունից։ Այս շրջանը լավ է քաղաքական գործիչների, դերասանների և արվեստագետների համար։ Տարբեր շոուներ կարող են շատ հաջողակ լինել, օրինակ նորաձևություն, նաև գովազդ։ Հիանալի ժամանակ է ներկայացումների, տոնավաճառների, տոնակատարությունների և հարսանիքների համար։ Այս շրջանը բարենպաստ է նաև ներկայացման համար, կերպար կերտող մոդելավորողների, լուսանկարիչների և մանկական հոգեբանների համար։ Իսկ ավելի քիչ բարենպաստ է առօրյա գործերի համար։ Դուք կցանկանաք ավելի շատ հանգստանալ և հաճույք ստանալ, քան աշխատել։ Ֆինանսներ։ Երբ Լուսինը առիծում է, մարդիկ ավելի շատ հակված են գումար ծախսելու, քան խնայելու։ Հաջողակ կլինի գեղեցկության, շքեղության պարագաների հետ կապված առևտուրը, զարդեր, հագուստ, օծանելիք, կոսմետիկա և այլ ներկայացուցչական իրեր։ Այս ժամանակահատվածում ձեռք բերված իրերը կլինեն շքեղ, արժեքավոր և դիմացկուն, բայց երբեմն անիրագործելի, հազվադեպ օգտագործվող։ Սեր և հարաբերություններ։ Այս շրջանը հատկապես բարենպաստ է հարսանիքների համար, կլինի շատ գիրք, սեր և փայլ։ Այս պահին սկսված սիրային կապը, եթե ամեն ինչ չփչացնեք առաջին օրը, երկար կտևի, զգացմունքները խորը կլինեն, զուգընկերը ուժեղ կգրավեն միմյանց։ Ինչպես են երեխաները իրենց պահում այս օրերին։ Երեխաներն այս օրերին ակտիվ են, կենսուրախ և նախաձեռնող։ Պարզապես խաղացեք նրանց հետ առանց խնդիրների։ Ուրախացեք և հանգստացեք նրանց հետ։ Մի քիչ շատ ասեք, որ իրենց շատ եք սիրում։ Մեծահասակները, հատկապես տղամարդիկ, երբեմն նույնիսկ ավելի շատ ունեն նման արտահայտությունների կարիքը, քան երեխաները։ Սանրվածք։ Առուծի օրերին առավել բարենպաստ են մազերը կտրելու համար։ Նման օրերին սանրվածքը մազերը դարձնում է գեղեցիկ, փարթամ և մետաքսանման։ Մաշկի խնամք։ Լուսնի այս դիրքը բարենպաստ է, եթե ցանկություն ունեք փոխել ձեր կյանքի ճանապարհը կամ ռիթմը։ Կարող եք պատրաստել կոսմետիկ դիմակներ, օգտագործելով թարմ մրգեր, ինչպես նաև փորձեք նոր դիմահարդարում։ Բոլոր նշանների սննդակարգում յուղոտ սնունդն անցանկալի է, քանի որ այս օրերը կարող է առաջանալ ավելորդ քաշ, իսկ լուսնային օրով կարելի է ուտել։ Կարիչ կանայք հուսահատ տեսք ունեն շրջապատողների աչքերում, ինչը կարող էր արտահայտվել նույնիսկ հուզական ագրեսիվությամբ։ Հողի նշանների համար այս ժամանակահատվածը բարենպաստ է ազդրերի և հետույքի ապարատային մերսումը։ Կշարկները պետք է դեմքի մաշկը ամբողջ օրը հանգստացնեն, չօգտագործելով դեկորատիվ կոսմետիկա և դեղամիջոցներ։ Կույսերը կարող են ալերգիկ ռեակցիաներ ունենալ դեկորատիվ կոսմետիկայի և օծանելիքի օգտագործումից։ Կարող եք օգտագործել հեղուկ սուկներ, որոնք ներառում են մեղր, երիցուկի էքստրակտ, մանուշակ, անանուխ և որդան։ Այս ժամանակահատվածում խոյերի, ցուլերի և աղեղնավորների համար երիտասարդացնող և ծակոտիները ձգող դիմակները օգտակար կլինեն։ Պետք է բացառել լայնացած մազանոթների հեռացումը և ականջի ծակումը։ Գոլորշու լոգանքները և դեմքի խորը մաքրումը խստի վարքելված են։ Մի դիպչեք խալերին, գորտնուկներին և մաշկի մակերեսի կոշտությանը։ Նման օրերին պեպենները սպիտակեցնելը գրեթե անօգուտ է։ Դեմքի պլաստիկ վիրահատությունները հաջողությամբ կիրականացվեն կզակի ձևը շտկելու, պարանոցի և կնճիռները վերացնելու համար։ Մաշկի խնամքում նախապատվությունը պետք է տրվի բնական մթերքներին և բնական կոսմետիկ պատրաստուկներին։ Վերանայեք ձեր զգեստապահարանի գունային երանգները։ Փորձեք նոր դիմահարդարում, դեմքի դիմակ դրեք։ Այսքանը սիրելիներս, ձեզ հաճելի օրեր։